Եվ այսպես Վլադիմիր Պուտինը Նիկոլ Փաշինյանին 3-4 տարի առաջ զգուշացրել էր այսօրվա խնդիրների մասին։ Հարգելի հեռուստադիտողներ, այսօր Ռուսաստանի Դաշնության փոխվարչապետ Ալեքսեյ Օվերչուկը մեկնաբանելով հայ-ռուսական հարաբերությունների ներկայիս իրավիճակը իհարկե նշել է, որ բավականին դրամատիկ, հիմա Ալեքսեյ Օվերչուկին ձեր էկրաններին տեսնում եք, բավականին դրամատիկ զարգացումներ են տեղի ունենում եւ նշել է, որ ապրանքաշրջանառությունը երկու երկրների միջև շարունակաբար նվազում է, եթե 24 թվականին 12 միլիարդ էր, 25 թվականին արդեն 8 միլիարդ էր, 26 թվականին ապրանքաշրջանառությունը շարունակում է նվազել եւ այստեղ ինչն էր կարեւոր, տեսեք, Ալեքսեյ Օվերչուկը թիվս այլին նշում է, որ Ռուսաստանի իշխանությունները արդեն 3-4 տարի է Հայաստանի Հանրապետության իշխանություններին զգուշացնում են, որ այն ճանապարհը, որը իրենք ընտրել են, դե ֆակտո առճակատման ճանապարհը, ի վերջո ուղիղ ազդեցություն է ունենալու տնտեսական հարաբերությունների վրա եւ տնտեսական համագործակցությունը վիճեցվելու է Հայաստանի եւ Ռուսաստանի Դաշնության միջեւ, չենք ցիտում Ալեքսեյ Օվերչուկին, մենք ներկայացնում ենք իր ասացի տրամաբանությունը եւ հենց այդպես էլ տեղի ունեցավ եւ մենք կարող ենք այստեղից զգալ տրամաբանական եզրահանգման, որ Վլադիմիր Պուտինը Նիկոլ Փաշինյանի հետ անձնական շփումների ժամանակ քանիցս ոչ միայն ապրիլի 1-ին օրինակ տեղի ունեցած հայտնի հանդիպման ժամանակ, երբ որ արդեն տեսախցիկների առաջ ի հայտ եկավ բոլոր այն հակասությունները, որոնք կան պաշտոնական Մոսկվայի եւ պաշտոնական Երևանի միջև, փաստորեն Վլադիմիր Պուտինը մի քանի տարի է Նիկոլ Փաշինյանին զգուշացրել է, որ այս տեսակ հարաբերությունները, այս տեսակ քայլերը Հայաստանի Հանրապետության իշխանությունների չեն կարող աննկատ մնալ եւ եթե Ռուսաստանի Դաշնությանը փորձում են տարածաշրջանից դուրս բերել եւ դրա համար պատրաստ են գնալ ցանկացած քայլի ընդհանուր մինչև Արցախի Հանրապետությունը Ադրբեջանին հանձնելու, Ռուսաստանը դրանից որոշակի հետևություններ անելու եւ տնտեսապես տուժելու է Հայաստանի Հանրապետությունը այդ ամեն ինչից։ Կրկին ասենք, Ալեքսեյ Օվերչուկը, ով հայ-ռուսական հարաբերությունների ներկայիս մոդելի թիվ 1 ճարտարապետն է, շարունակում ենք սա պնդել, ասում է, որ 3-4 տարի է Ռուսաստանի իշխանությունները զգուշացնում են սրա մասին Նիկոլ Փաշինյանին։ Տեսեք, մենք նույնիսկ այստեղ մի կողմ ենք թողնում այն հանգամանքը ռուսական կողմի դժգոհությունները Հայաստանի Հանրապետության իշխանությունների քաղաքականությունից տրամաբանված են, թե տրամաբանված չեն, Հայաստանի իշխանությունների մոտեցումները Ռուսաստանի իշխանությունների նկատմամբ տրամաբանված են, թե ոչ, զուտ արձանագրում ենք հետևյալը. կա Պաշտոնյայի հայտարարություն, որը ասում է 3-4 տարի է հայ գործընկերներին զգուշացնում ենք այսօրվա մասին, ու կա Հայաստանի Հանրապետության իշխանությունների գործողությունները, որոնք 3-4 տարվա ընթացքում սպառման շուկաներ էլ չեն կարողացել մշակել հայ արտադրողների համար, շատ պարզ օրինակ բերենք, տեսեք ծաղիկների սպառման շուկաների մասին։ Վերջերս էկոնոմիկայի նախարարությունը տվյալներ էր հրապարակել, ըստ որոնց պարզվել էր, որ մենք վերջին ամիսների ընթացքում կարողացել ենք Եվրամիության մեր հարգարժան գործընկերներին մատակարարել 845,000 հատ կտրած ծաղիկ եւ 10 տոննա ծաղկային արտադրություն, հա, այսպես է ձևակերպումը, հարգելի հեռուստադիտողներ, որպեսզի պարզ լինի, ուրեմն 2025 թվականին, երբ որ ռուսական շուկան բաց էր հայկական արտադրողների համար, մենք Ռուսաստան արտահանել ենք 96,200,000 հատ ծաղիկ, այսինքն Եվրամիության մեր հարգարժան գործընկերները, Եվրամիության մեր բարեկամ պետությունները, այսպես ձևակերպենք, իրենք գնել են ռուսական շուկայի համար անհրաժեշտ ապրանքի ծաղիկների ընդամենը 1%-ը, կրկին ասենք, տեսեք, 3-4 տարի է Օվերչուկը, տարբեր այլ պաշտոնյաներ հայ գործընկերների հետ շփումների ժամանակ ասում են, որ իրենց քաղաքականությունը հանգեցնելու է սրան, եւ վերջին 3-4 տարիների ընթացքում Նիկոլ Փաշինյանը եւ նրա քաղաքական թիմը ստանալով միլիարդավոր դրամների պարգևավճարներ չեն կարողացել այլընտրանքային սպառման շուկաներ գտնել իրենց համար։ Վալենտինա Մատվիենկոյի խոսքերն էլ վկայում են հետևյալի մասին, որ Ռուսաստանի Դաշնության իշխանությունները խստացնելու են պատժամիջոցները Հայաստանի Հանրապետության տնտեսության նկատմամբ եւ այս ամեն ինչի հետևանքները կրելու են իհարկե նաեւ շատ պարզ շարքային քաղաքացիները տրամաբանությունը հուշում է նաեւ հետեւյալը, որ տուրիզմից հետո գալու է գազը, գազից հետո գալու է բենզինը, գալու են ադամանդները, ոսկիները, արտահանման սահմանափակումները եւ ամենակարևոր սահմանափակումներից մեկը լինելու է այն, որ Ռուսաստանը արգելելու է ըստ երևույթին Ռուսաստանից Հայաստան դրամական
փոխանցումները այս ճանապարհով ժամանակին անցել է Վրաստանը, դրա համար է որ մենք կարողանում ենք զուտ պատմական առումով ուսումնասիրելով փորձը հասկանալ թե Հայաստանի Հանրապետությանը ինչ է սպասում, բայց կրկին ասենք 3-4 տարի այս մարտիկ ունեցել են սրան պատրաստվելու, ոչինչ չեն արել։ Ու ամփոփելով մեծ դրույթը, տեսեք, առնվազն ապրիլի 1-ից, այսինքն Նիկոլ Փաշինյան Վլադիմիր Պուտին վերջին հանդիպումից հետո, ակնհայտ է հետևյալը, որ Ռուսաստանում ոչ միայն պարտվել է այն քաղաքական թևը, որը կարծում էր, որ Հայաստանի հետ փոխհարաբերություններում ամենակարևորը տնտեսական կոմպոնենտն է, տնտեսական բաղադրիչն է, իսկ քաղաքական, աշխարհաքաղաքական առումով կարելի է ժողովրդական լեզվով ասած բրախել տարածաշրջանը, այստեղ կարևորը նաև հետևյալն է, եթե նախկինում Ռուսաստանի իշխանությունների գնահատականները փակ էին հանրությունից, փակ դռների ետևում էին հնչեցվում Նիկոլ Փաշինյանին, Մահեր Գրիգորյանին, Արարատ Միրզոյանին, ապա ներկայիս փուլում Ռուսաստանի Դաշնության իշխանությունները ուղիղ երկխոսության մեջ են մտել Հայաստանի Հանրապետության իշխանություն ձևավորող թիվ 1 սուբյեկտի հետ, Հայաստանի Հանրապետության ժողովրդի, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հետ, ու որոշումը իրականում ի վերջո կայացնելու է հենց Հայաստանի Հանրապետության քաղաքացին, այդ իսկ պատճառով ռուսական կողմը պարբերաբար խոսում է, որ անհրաժեշտ է հանրաքվե իրականացնել Հայաստանում ՀԱՏՄ այս երկընտրակի վերաբերյալ ու կախված նրանից թե ինչ որոշում է կայացնելու Հայաստանի Հանրապետության քաղաքացին իշխանության աղբյուրը հայ ժողովուրդը դրանից է կախված լինելու նաև այն թե ինչ վերաբերմունք է ունենալու ռուսական պետությունը հայկական պետության նկատմամբ, սա է իրականությունը, մտածեք այդ մասին։